Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Արցախի նախագահի արտաքին հարաբերությունների գծով խորհրդական Դավիթ Բաբայանին։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Բաբայան, 2016 թվականից 4 տարի անցել ապրիլյան պատերազմի թեման շարունակում է այսպես բուռն քննարկումների եւ որոշ դեպքերում նաեւ շահարկումների առարկա լինել։ Իշխանական շրջանակներից նշում են, որ հայկական կողմն այդ ժամանակ պարտվել է, որովհետեւ ունեցել ենք դիրքային կորուստներ, մեծ թվով զոհեր ենք ունեցել, իսկ նախորդ իշխանություններն էլ նշում են, որ հայկական կողմը հակառակը հաղթել է, կարողացել են խափանել Ադրբեջանի պլանները եւ ունեցել ենք դիվանագիտական ձեռքբերումներ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների տեսքով։ Դուք այդ ժամանակ Արցախի նախագահ Բակո Սահակյանի մամուլի խոսնակն եք եւ բավականին մեծ ինֆորմացիայի եք տիրապետում։ Ի վերջո հայկական կողմը հաղթեց, թե պարտվեց ապրիլյան պատերազմին եւ որքանով են ճիշտ այս շահարկումները։ Գիտեք, ես ասեմ հետևյալը, բնական է, որ Արցախը իմ խորին համոզմամբ չպետք է միջամտի Հայաստանի Հանրապետության ներքին կյանքին եւ ասենք այս կամ այն ուժի այսպես ջաթագովը լինի կամ մեղադրյալ կողմը կամ դատապաշտպանը, ես չեմ կարծում, որ դա ճիշտ մոտեցում է։ Հետևաբար, բայց դա չի նշանակում, որ Արցախը պետք է անտարբեր լինի։ Իհարկե Արցախը պետք է միջամտի, երբ որ կա այդպիսի անհրաժեշտություն գոտեպնդելու հայ ժողովրդին, ներշնչելու, այսպես հավատք ամրապնդելու, որովհետև սա է նաև Արցախի միսիան, Արցախի առաքելությունը հայության առջև։ Եթե խոսենք ապրիլյան պատերազմի մասին, պետք է այն դիտարկենք տարբեր հարթություններում։ Նախ եւ առաջ խոսենք այսպես կորուստների մասին։ Ամենամեծ կորուստը եւ անդառնալի կորուստը այն 100 հայրենիներն են, որոնք զոհվեցին իբարս հայրենիքի, մեր հայրենիքի պաշտպանության համար։ Դա իհարկե այն կորուստն է, որ երբևիցե որևէ ձև չի կարող վերականգնվել, հատկապես այդ ընտանիքների համար։ Նրանք կորցրեցին որդիներ, ամուսիններ, վերջապես ճակատագրեր քանդվեցին։ Հետևաբար այս տեսակետից իհարկե անդառնալի կորուստներ են։ Ունեցանք այլ կորուստներ, ունեցանք երկու դիրքի, երկու այսպես բարձունքի կորուստ։ Մեկը հարավային հատվածում Արցախի, մեկը հյուսիս, ուրեմն արևելյան հատվածում։ Բնական է, որ այդ կորուստները, իսկ դա փաստ է, իհարկե ունեն իրենց նշանակությունը։ Ռազմական առումով մեզ համար շատ այսպես ոչ հաճելի կորուստներ են։ Բայց մյուս կողմից մենք պետք է դիտարկենք ապրիլյան պատերազմը նաև այլ հարթություններում։ Ի վերջո հակառակորդի նպատակը երկու բարձունքի գրավումը չէր։ Եվ սա ակնհայտ է։ Այո։ Եվ այն, որ մենք տվեցինք այդքան զոհեր, անդառնալի կորուստ, այլ է եւս ցույց տալիս, որ շատ լուրջ է եղել հակառակորդի այսպես մտահղացումները։ Եվ նրանք տվել են մի քանի հազար զոհ, կորուստ, միայն զոհեր, իհարկե թաքցնում են։ Տասնյակ հազարավոր մարդիկ իրենց տները լքել են Արցախյան հանրապետության սահմանամետ շրջաններում, քանի որ ակնկալում էին, որ շուտով Արցախյան հանրապետության զինված ուժերի պաշտպանության բանակը կանցնի լայնածավալ հակագրոհի։ Այսինքն սա հետևանքներն են։ Իսկ հակառակորդը բուն նպատակը եղել է իմ խորին համոզմամբ առանց որևէ մի ճամփարի սատարելու կամ, չգիտեմ, հակառակը այսպես քննադատելու։ Հակառակորդի բուն նպատակը եղել է սրընթաց պատերազմի միջոցով պարզապես կործանել Արցախյան պետականությունը, հայոց պետականության, այսպես ասենք, Արցախյան հատվածը եւ հնարավորության դեպքում ինչ որ տարածքներ գոնե փոկել Հայաստանի Հանրապետությունից, մասնավորապես Մեղրին, դուրս գալ դեպի Սևան եւ այլ, ասենք ռազմավարական նշանակություն ունեցող այսպես նպատակներ են։ Դրա մասին վկայում է բազմաթիվ փաստեր։ Եթե նրանց հաջողվեր հարավային եւ հյուսիս արևելյան հատվածում ճեղքեին մեր պաշտպանությունը, ապա կենտրոնական հատվածում Ստեփանակերտի ուղղությամբ տեղակայված էր մոտ 600 տանկ հակառակորդի, տասնյակ հազարավոր զինծառայողներ, երրորդ ճակատը պետք է լիներ այդտեղից։ Դուք պատկերացնում եք ինչ կարող էր լինել։ Բնական է, որ այս ամենը լավ պատրաստվել են նրանք։ Պատրաստվել են մի տարվա ընթացքում, չէ որ պատրաստվել են։ 1994 թվականից ի վեր 22 տարի։ Եթե այս տեսակետից նայենք, մենք պետք է համեմատենք, իսկ այլ տեղերում բլիցկրիգը, սրընթաց պատերազմը ինչ հետևանքներ է բերել։ Օրինակ Ֆրանսիան մոտ 1.5 ամսվա ընթացքում պարտություն է կրել Գերմանիայից բլիցկրիգի միջոցով։ Խորհրդային միությունը մենք տեսանք, այո, հաղթեց, կոտրեց ֆաշիստական Գերմանիայի
այսպես դիմադրողականությունը, ողնաշարը կործանեց այդ երկիրը, բայց բլիցկրիգի արդյունքը եղավ այն, որ գերմանական բանակը 1-2 ամսվա ընթացքում Մոսկվայի մատույցներում էր։ Մեզ հաջողվեց այդ բլիցկրիգը կանգնեցնել։ Այո, եղան եւ կորուստներ, անդառնալի մարդկային կորուստներ եւ եղան շատ այսպես ցավալի երկու բարձունքի կորուստ, բայց ընդհանուր առմամբ հակառակորդը իր բուն հայատյաց այդ վտանգավոր, չգիտեմ, հանցավոր նպատակներին չի հասավ։ Քանի դիրքի կորուստի մասին է խոսքը, որովհետև այսօրին այդ հարցը շատ է քննարկվում։ Տեսեք, դիրքերով չի պետք է մենք չափենք, որովհետև բարձունքներում կարող է լինել 5 դիրք, 15 դիրք, հասկանում եք, երկու բարձունք էր, այո, կարևոր բարձունք էր, բայց բնական ռազմաքաղաքական հավասարակշռվածությունը արմատապես չի փոխվել տարածաշրջանում։ Թե չէ, եթե դուք ինչ եք պատկերացնում, հակառակորդ ունենար այդպիսի գերակշիռ, այսպես ասած, առավելություն, չէր օգտվի դրանից, կօգտվեր։ Եվ Տահուշյան դեպքերը եւս մեկ անգամ ցույց տվեցի, որ բանակը ուժեղ է եւ մենք կարողացանք ել ավելի ամրապնդել եւ փաստորեն ինչ որտեղ այդ դիրքային, այդ բարձունքի կորուստը, ասենք, Արցախի հարավային եւ հյուսիս-արևելյան հատվածներում միգուցե կոմպենսացվեց այս ուրեմն հատվածում մեր դիրքերի ուժեղացման, որովհետեւ հակառակորդը չի տարբերակում Արցախ-ադրբեջանական սահմանը եւ հայ-ադրբեջանական սահմանը։ Սա մեկ ընդհանուր ճակատ է իրենց համար։ Իսկ Տավուշյան մարտերը եւ ապրիլյան պատերազմը իրար որքանով են նման, որովհետեւ շատ են համեմատում։ Գիտեք, ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես չպետք է համեմատենք։ Առավել եւս տեսնենք որն է ավելի կարևոր, որը երկրորդական եւ այլն։ Ինչի, որովհետեւ սա ճիշտ չէ։ Սա արդեն իսկ մենք մեզ ինքներս մեզ հետ ենք պայքարելու։ Ասենք, այս մեկը ավելի կարևոր է, այս մեկը կարևոր չէ, կամ սա ավելի մեծ հաղթանակ է, մյուսը լավ հաղթանակ չէ։ Ես դեմ եմ այսպիսի մոտեցումներին։ Մենք ունեցանք ապրիլյան պատերազմի հաղթանակը, եւ սա իրոք ոսկե տարերով եւ արյունով գրված հաղթանակ է։ Մենք ունեցանք Տահուշյան հաղթանակը, նույնպես ոսկե տարերով գրված։ Եվ սա մենք պետք է ընդհակառակ ասենք, այս էլ է հաղթանակ, սա էլ։ Այլ հարց է, որ մենք կարող ենք իհարկե եւ պարտավոր ենք հատկապես այսպես ռազմական գերատեսչությունը եւ այլը վերլուծության ենթարկի։ Տեսնի այս 4 տարիների ընթացքում ինչ նորություններ կա, այսպես մարտավարական եւ ռազմավարական առումով, հակառակորդը ինչ փոփոխություններ է մտցրել իր այսպես ռազմական հայեցակարգի մեջ, ինչպիսի բացեր ունենք, ինչպիսի առավելություններ ունենք, այս ամենը բնական է միշտ պետք է վերլուծության ենթարկվի, բայց համեմատել քաղաքական, պատմական եւ այլ առումներով դա նույնը կնշանակի մենք հիմա գիտեք փորձենք վերլուծենք, տեսնենք Սարդարապատի ճակատամարտ էր ավելի լավ եւ կարեւոր, թե ասենք Ավարայրի ճակատամարտը, չէ՞ որ դա ճիշտ չէ։ Երկուսն էլ մեր հաղթանակներն են եւ երկու հաղթանակներ մենք պետք է այսպես փայփայենք, բնական է նաեւ փորձենք, տեսնենք ինչ բացեր ենք ունեցել եւ ապրիլյանի ժամանակ եւ Տահուշյան դեպքերի ժամանակ, քանի որ ցանկացած ռազմական գործողություն ուզենք մենք դա թե չուզենք ցույց է տալիս վառ կերպով մեր առավելությունները, հակառակորդի առավելությունները, մեր բացթողումները, հակառակորդի բացթողումները եւ սա մենք պարտավոր ենք վերլուծել։ Պարոն Բաբայան, դուք ասում եք ճիշտ չեն համեմատությունները, երկուսն էլ հաղթանակ է, բայց ապրիլյան պատերազմի վերաբերյալ այնպես է ներկայացվում, ասես հայկական կողմը պարտություն է կրել եւ Արցախից էլ են այդպիսի հայտարարություններ հնչում։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը պնդում է, որ դա պատերազմ չի եղել, դա եղել է դիվերսիոն գործողություն։ Ավելին, Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում նա ասել է, որ ինչքան էլ ուզում են ասել, որ հաղթել ենք, թե ինչ ենք արել, մենք տարածք ենք կորցրել, իսկ տարածք կորցնողը չի կարող խոսել հաղթանակի մասին։ Ну, գիտեք, դա Սամվել Բաբայանի անձնական կարծիքն է եւ այդ կարծիքը այսօր չի ձևավորվել։ Նա արդեն ապրիլյան պատերազմից հետո այդ ձև է մեկնաբանում։ Սա իր տեսակետն է, ես չեմ ուզում որևէ մեկին ոչ քննադատել, ոչ փարաբանել, գիտեք։ Ես ասում եմ հետեւյալը, որ կա իմ պատկերացումս հետեւյալն է, որ այո, եթե վերցնենք այդպես կորուստ եղել է, դիրքերը կորցրել են, իսկ ով է դա շղթում։ Մյուս կողմից նաեւ ակնհայտ է, որ հակառակորդի կրկնում են, բուն նպատակը չի եղել երկու այսպես բարձունքի գրավում։ Եվ այն, որ նրանք տվել է մի քանի առնվազն պաշտոնապես 1.5-ից 2000 զոհ, ոչ պաշտոնական տվյալներով մինչև 4500 զոհ են տվել։ Ինչպիսի մարտեր են տեղի ունեցել, ինչ զինտեխնիկա, ինչպիսի այսպես զինատեսակներ են օգտագործել, սա էլ ցույց է տալիս, որ իրոք եղել է այսպես սրընթաց պատերազմի միջով հասնելու իրենց նպատակն։ Եվ առհասարակ ես
կարծում եմ, որ հենց սրընթաց պատերազմն է լինելու հիմնական ռազմավարություն հակառակորդի։ Եթե նույնիսկ հետագայում լինեն այդպիսի փորձեր։ Ինչու, որովհետև դուք քաջատեղյակ եք, որ այսօր Կովկասը ունի ինչ կարևոր նշանակություն ունի աշխարհի աշխարհակաղակական այսպես կառուցվածքում։ Լայնածավալ եւ երկարատև պատերազմը այստեղ ուզած չուզած կամա թե ակամա ընդգրկելու է նաեւ այլ ուժերի, գերտերությունների, տարածաշրջանային տերությունների, որ կարող է բերի երրորդ համաշխարհային պատերազմին, բայց սրընթաց պատերազմում, եթե նրանք հասնեն իրենց բուն նպատակին, փաստի արժև են կանգնեցնելու բոլորին։ Պատկերացնում եք հասնեն իրենց նպատակին, Աստված մի առաստի, չեն հասնելու, ես համոզված եմ, բայց այն ժամանակ ուզում եք լացենք, գնանք ՄԱԿ, չգիտեմ, ԵՀԿ եւ այլը, ուշ է լինելու։ Այսինքն մենք պիտի պատրաստ լինենք միշտ կասեցնելու դրանց ցանկացած փորձեր։ Թուրքիան է այս ընթացքում բավականին ակտիվ, հնարավոր պատերազմի դեպքում կաջակցի Ադրբեջանին, թե այնուամենայնիվ այն, որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, կանխի։ Շատ ճիշտ հարց եք տալիս։ Տեսեք, Թուրքիան երբևիցե пассив չի եղել այս ամենի մեջ։ Եվ ավելին, Թուրքիան 1914 թվականից այսօր Կովկասյան աշխարհակաղակականության մեջ է։ Առաջին համաշխարհային պատերազմը սանձազերծելուց հետո մենք տեսանք ինչպիսի կորուստներ մենք ունեցանք։ Ես չեմ ուզում ասեմ անդառնալին մեր զոհերն են, ցեղասպանության ամեղ զոհերն են, բայց տարածքային ինչպիսի կորուստներ ունեցանք, մեր հայրենիքը ինչպիսի կորուստներ ունեցավ։ Եվ այդ ժամանակից ի վեր նա չի հրաժարվել այդ ամենից։ Առաջի Արցախյան պատերազմում ակտիվ մասնակցել է։ Հիշում եք, քանի այսպես եւ իրենց զինվորական, այսպես ասած, ներկայացուցիչներն են եղել, ընդգրկված Ադրբեջանի բանակը, այսպես կազմավորելով եւ այլն, նույնը եղել է 18 թվականին 1900 եւ տարբեր ահաբեկչական կազմակերպություններ են ուղարկել Գորժգայլերին եւ այլն։ Նույնը եղավ ապրիլյան պատերազմի ժամանակ եւ իրենց գլխավոր շտաբի ներկայացուցիչներն են այդտեղ, սա բոլորն էլ գիտեն, եւ իսլամական պետության գրոհայիններն էին ուղարկել այնտեղ եւ մենք լսում էինք այդ ամենը եւ այդ մորթելը եւ այլն, սա նաեւ թուրքական կողմի աջակցություններ եւ ամիջական մասնակցությունը։ Մենք տեսնում ենք ինչպիսի զորավարժություններ են նրանք անում։ Հիմա խնդիրը ինչի մեջ է, որ Թուրքիան բնական է պատրաստ է հոշոտելու մեզ։ Պարզապես կան հանգամանքներ, որը թույլ չեն տալիս, որպեսզի այդ երկիրը անցնի իր այսպես հանցագործ քաղաքականությանը։ Եվ ամենակարևոր հանգամանքներից մեկը դա այն է, որ մենք ՀԱՊԿ անդամ ենք։ Եվ Հայաստանում տեղակայված է ռուսական ռազմական բազան։ Գիտեք, ես չեմ ուզում, որպեսզի մենք կենացներով ստի հարենասիրական, այսպես ասած, այդ ոճով սկսենք խոսել եւ վերլուծենք, թող դուրս գան բոլոր զորքերը, մենք կպահենք մեր երկիրը։ Կարող է սա լավ կենաց է, հատկապես երբ որ խմած ես լինում, բայց մի հատ նայեք քարտեզին, Թուրքիան ունի 85 միլիոն բնակչություն, 750 հազարանոց կանոնավոր բանակ։ Եթե նրանք մոբիլիզացիոն ռեսուրսը մտցնեն, 20 օրվա ընթացքում բանակ աստծում է մինչև 20 միլիոն մարդու։ Մենք կարողանալու ենք պահենք այդ երկու ճակատը։ Ես հարց եմ տալիս ոչ թե կենացների համար, որ կանգնեն, սկսեն, չգիտեմ, ինչ որ խոսքեր ասել, չէ, իհարկե չեն կարողանալու։ Մտածել, որ Թուրքիան Երևան չի մտնի, սա պարզապես միամտություն է, երբ որ նրանք հասնում են Լիբիա, միջերկրական ծովը կտրում անցնում են, երբ որ նրանք Իրաք եւ Սիրիա ներխուժում են բացեի բաց, երբ որ նրանք սատարում են Ադրբեջանին, հետեւաբար Թուրքիայի քանի այս մենք ունենք սերտ եղբայրական հարաբերություններ Ռուսաստանի հետ, Թուրքիան ուղղակիորեն Հայաստանի Հանրապետության սահմանը չի խոցել, բայց նա կարող է իր ստորաբաժանումներով Ադրբեջանի տարածքից Ադրբեջանին օգնել, Նախիջևանից լինի, Արցախից լինի, Արցախյան այդ Արցախ-ադրբեջանական սահմանագծին լինի։ Այստեղ 100%-ով ցանկացած օգնություն ցուցաբերելու է, որովհետև այլ տարբերակով արդեն կարող է լինել բախում Ռուսաստանի հետ, չէ՞ որ այդ բազան ունի լոկ սիմվոլիկ նշանակություն։ Եթե թուրքական բանակը ներխուժեց, բազան չի կարողանալու պահպանի, բայց սա արդեն կնշանակի հարձակում Ռուսաստանի դեմ։ Հիմա մենք պետականություն ունեցող ժողովուրդը պետք է շատ լավ հասկանանք, որ մեզ համար ամենակարևորը մեր անվտանգությունն է։ Իսկ անվտանգությունը եւ աշխարհակաղակականությունը ոնց ասեմ, պրախադինցիների, դեմագոգների գործընթացը չէ։
այդ եթե նրանք մտնեն այդ գործերի մեջ, առավել եւս ունենան վճռորոշ դերակատարություն, 100%-ով պետականության կորուստ է լինելու։ Այստեղ պետք է լինի հարենասիրություն, բարձր պրոֆեսիոնալիզմ, այլ տարբերակ չկա։ Պարոն Բաբայան, Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններին կարծես թե նորից սկսեցին հղում անել Հայաստանի գործող իշխանությունները Տավուշյան մարտերից հետո։ Ձեր կարծիքով ունենք հնարավորություն դրանք նորից վերադարձնելու օրակարգ, հաշվի առնելով, որ Դուշանբեի պայմանավորվածություններից հետո դրանք կարծես թե դուրս էին մղվել օրակարգից եւ համանախագահների հայտարարություններում էլ դրանց հղում չէր արվում։ Ես կարծում եմ հնարավորություն կա եւ լավ է, որ արդեն գործող նաեւ իշխանությունները նման պայմանավորվածությունները կարևորում են, որտեղ գիտեք հասկանալի է, եղել է իշխանափոխություն, հեղափոխություն, այդ ամենը մի որոշ ժամանակ եղել է այս ռոմանտիզմը եւ այլը, այս բոլորը հասկանալի է, սա բնական է։ Բայց աշխարհաքաղաքականությունը ունի իր պահանջներն ու իր պայմանները։ Ուշ թե շուտ մենք հասկանում ենք, որ անկախ ամեն ինչից եւ դա նաեւ իր ելույթում շեշտել է վարչապետ Փաշինյանը, որ բոլոր իշխանություններն են անկախ իրենց հետ հարաբերությունից հիշում եք ունեն միևնույն մոտեցումը եւ այլ այսպիսի հարցերի շուրջ, որովհետեւ Վիեննան եւ Սանկտ Պետերբուրգը մենք չպետք է դիտարկենք ներքին քաղաքականության տեսակետից։ Դա եղել է պայմանավորվածություններ, որ պետք է այսպես այդ մեխանիզմները ներդնվեն եւ տեսնեն ով է ի վերջո խախտում եւ ինչ որտեղ նաեւ պատասխանատվության կանչեն խախտող կողմին։ Շատ կարևոր է նաև Դուշանբեի պայմանավորվածությունները։ Ես չեմ ուզում, որ մեկը մյուսին մեկ էլի հակադրենք, չէ, ընդհանուր կոնտեքստում պետք է նայենք։ Եղել է սա, լավ է, եղել է հավելյալ պայմանավորվածություն, շատ լավ է։ Եկեք էլի պայմանավորվածություններ ձեռք բերենք, բայց այն ինչ կարևոր է, նույնպես միշտ պահպանենք։ Եվ հիմա, երբ որ արդեն հղումներ են կատարվում, դա կարևոր է նամանավանդ, որ կա արդեն այդ պայմանավորվածությունը, այն էլ միջնորդների մասնակցությամբ։ Հետևաբար պետք է բազապես սկսենք նորից, սրանք դուրս չեն մղվել, որևէ մեկը պաշտոնապես չի հրաժարվել այդ պայմանավորվածություններից եւ կամ միջնորդների նաեւ ստորագրությունը, հետևաբար պետք է շարունակենք այս ուղղությամբ։ Նաև այս օրերին շատ է քննարկվում ԱԹՍ-ների հարցը 2016 թվականին հայտարարություններ եղան, որ երևացել են Ստեփանակերտի երկնքում, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն էլ հայտարարել էր, որ 2016 թվականին Ստեփանակերտի օդն անպաշտպան էր, իսկ այսօր ոչ միայն Ստեփանակերտի օդն է պաշտպանված, այլ ամբողջ Արցախի օդը։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը սակայն նշել է, որ եթե Արցախի օդային սահմանը լիներ թափանցիկ, ապա ոչինչ չէր խանգարում ադրբեջանական օդուժին ռմբակոծելու, այդ թվում նաև Ստեփանակերտը։ Մեջբերեմ քառորիայի ընթացքում 9 ԱԹՍ է ոչնչացվել Պաշտպանության բանակի մարտիկների կողմից, ու այնուհետև ապրիլ ամսին եւս 8-ը ոչ որևէ թռչող սարք Ստեփանակերտի երկնքում չի հայտնվել։ Այդ ոչնչացված անօդաչու թռչող սարքերը առավելագույնը եղել են առաջին գծից 10-ից 11 կիլոմետր հեռավորության վրա։ Այս թեման ինչու է ակտիվ քննարկվում, որն է դրա նպատակը եւ արդյոք երևացել են Ստեփանակերտի երկնքում ի վերջո ԱԹՍ-ներ, թե ոչ։ Ուրեմն տեսեք, երբ որ մենք խոսում ենք հակաօդային պաշտպանության մասին, ես իմ կարծիքս ունեմ եւ այդ կարծիքը բարձրաձայնել եմ, ինչ է նշանակում հակաօդային պաշտպանություն։ Դա եւ տեխնիկական կողմն է եւ կամքը։ Երկուսը միասին պետք է դիտարկենք։ Եվ այստեղ կա մի նրբություն։ Մենք կարող ենք պաշտպանված լինել ամենա, այսպես արդիական զենքից, ԱԹՍ-ներից, մնացածից, բայց հակաօդային պաշտպանությունը օրինակ չի կարողանում որևէ ձևով պաշտպանի օդը, ասենք, հրետանու զարկերից, որովհետեւ դա անհնարին է։ Բայց չէ որ հրետանին իր կարգով շատ ավելի, այսպես, հին զենք է։ Բայց մենք չենք կարողանում, ասենք, թնդանոթներից պաշտպանենք Ստեփանակերտի կամ գյուղերի օդային տարածքը։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք հակաօդային պաշտպանության մասին, պետք է հետևյալը պատկերացնենք, որ հակառակորդը ունի բոլոր հնարավորությունները նույն թնդանոթներով, հրանոթներով ռմբակոծել մեր քաղաքներն ու գյուղերը։ Մենք էլ ունենք այդ հնարավորություն եւ այստեղ կամքի դրսեւորումն է։ Նրանք պետք է իմանան, որ եթե նույնիսկ մեկ արկ լինի դա թնդանոթի, թե չգիտեմ, այլ ինչ որ զինատեսակի, ընկնի ինչ որ գյուղի կամ մայրաքաղաք Ստեփանակերտի կամ քաղաքի վրա, լինելու է պատասխանը 2-3 անգամ ավելի ուժեղ նրանց համար, որ խոցվելու է Բաքուն, թիրախավորվելու է Գանջան,
մնացած քաղաքները, բոլոր ենթակառուցվածքները։ Այ երբ որ այս կամքը եւ տեխնիկական հնարավորությունները միաձուլվում են, արդեն դառնում է հակաօդային պաշտպանությունը շատ ավելի ուժեղ, որովհետեւ դուք կարող եք ունենալ ամենաարդիական հակաօդային պաշտպանությունը, բայց կամք չունենաք պատասխանելու։ Այդ ժամանակ այդ հակաօդային պաշտպանությունը ինչ որտեղ թուլանում է։ Բայց պիտի լինի կամք եւ վճարականություն եւ համապատասխան, այսպես տեխնիկական հագեցվածություն։ Ինչ վերաբերում է աթեիստներին ապրիլյան պատերազմին, սա եղել է նորույթ։ Առաջին անգամ նրանք լայնորեն օգտագործել են այդ աթեիստները եւ մենք խոցել ենք բազմաթիվ նման սարքեր, կան նաեւ համապատասխան տեսանյութերը եւ այլն։ Ինչ վերաբերում է Ստեփանակերտի, այսպես օդային տարածքում, եղել է այս առումով մի հետաքրքիր պատմություն։ Չգիտեմ, դուք երևի հիշում եք, երբ որ համանախագահները այցելեցին մայրաքաղաք Ստեփանակերտ, ուրեմն հանդիպումը եղավ, դա եղել է ապրիլի 8-ին։ Հանդիպում եղավ ղեկավարության հետ, նախագահի եւ այլ ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչների հետ։ Ես էլ էի մասնակցում այդ հանդիպումներին, այնուհետև մենք միասին իջանք Ստեփանակերտի նախագահականի, այսպես բակ հրապարակի մոտ, այնտեղ կանգնած էին եւ հավաքվել էին մոտ 20 լրատվամիջոցի ներկայացուցիչներ եւ արտասահմանյան առաջատար ռուսական, արևմտյան, բրիտանական, ամերիկյան, հայկական, վրացական բոլորը այնտեղ էին։ Եվ այդ պահին անօթաչու թռչող սարքը եկել է Ստեփանակերտի տարածք, հենց համանախագահների գլխի վերևին։ Եվ մեր հակաօդային պաշտպանությունը ուրեմն խոցել է դա։ Եվ մենք ցույց ենք տվել համանախագահներին, որ տեսնում եք նույնիսկ այնքան անհարգալից վերաբերմունք ունեն ձեր նկատմամբ, որ իմանալով, որ դուք այստեղ եք, որ գնում է բանակցություններ են ընթանում, իրենք այսպիսի քաղաքականություն են փաստորեն կիրառում եւ հակաօդային կորզանիչ սարքերը մտնում են Ստեփանակերտի տարածք, բայց դա եղել է ամսի 8-ին։ Բայց դա չի նշանակում, որ վաղը նրանք չեն օգտագործի կամ այսօր նույնիսկ եւ այլը, պետք է մենք միշտ պատրաստ լինենք, որպեսզի եւ խոցենք եւ հասկանանք, որ հակառակորդը չի փոխվել, նրա հանցավոր նպատակները չեն վերանայվել եւ ունենք այն ինչ ունենք։ Այսինքն Ստեփանակերտի օդը պաշտպանված է եւ այն ժամանակ եւ հիմա։ Կարծում եմ պաշտպանված է, կրկնում եմ, նայած ինչ զինատեսակներից, եթե դա լինի թնդանոթներ, պաշտպանված չէ առհասարակ։ Ինչպես նաեւ իրենցը, որովհետեւ չկա այդպիսի սարք, որ 100%-ով կարողանա չեզոքացնի թնդանոթները կամ չգիտեմ, ականանետները եւ այլն։ Սա կլասով ավելի ցածր զենք են, ավելի հին են, բայց ունեն իրենց յուրահատկությունը։ Պարոն Բաբայան, ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը նշել էր, որ ապրիլյան պատերազմին հիմնական բացթողումները եղել են պետական կառավարման մեջ եւ բանակը տևական ժամանակ սպասել է Գերագույն գլխավոր հրամանատարի հրահանգին։ Սերժ Սարգսյանը ասուլիսի ժամանակ հիշեցրեց, որ ապրիլյան ռազմական գործողությունների սկսվելու պահին գտնվում էր ինքնաթիռում, ԱՄՆ-ից վերադառնում էր Հայաստան եւ իրեն ինքնաթիռում են զեկուցել ռազմական գործողությունների սկսվելու մասին։ Այդ զեկույցի ընթացքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին տեղեկացրել է, որ արդեն գործողության մեջ է դրված մեր պաշտպանական օպերացիայի պլանը։ Պատերազմական իրավիճակներում առաջնագծում ով է հրաման տալիս, Գերագույն գլխավոր հրամանատարը, թե տեղում են կողմնորոշվում հրամանատարները առաջնագծում եւ արդյոք եղել է նման խնդիր, որ բանակը տևական ժամանակ սպասել է հրամանների։ Տեսեք, Արցախի պաշտպանության բանակը, Արցախյան հանրապետությունը ունի իր Գերագույն գլխավոր հրամանատարը։ Դա Արցախյան հանրապետության նախագահն է։ Բնականը, եթե լինում է պատերազմ, մենք Մայր Հայաստանի հետ միասին, Արցախյան Հայաստանը եւ Մայր Հայաստանը մեկ ընդհանուր պաշտպանական համակարգում է։ Եվ այստեղ իհարկե հայկական բանակը գալիս է եւ սատարում է Արցախի պաշտպանության բանակին։ Սա միանշանակ է։ Կան որոշումներ, որոնք տեղում պետք է կայացվեն։ Եթե ասենք ներթափանցման փորձ է դիվերսիոն, ոչ չեն սпасելու Գերագույն գլխավոր հրամանատարին կամ եւ այլ նախագահներին, պետք է տեղում կողմնորոշել։ Այս բոլորը հստակ նշված է բանակի համապատասխան որոշումներում։ Եթե իհարկե լայնածավալ պատերազմ է եւ պետք է ամբողջ զինված ուժերի մասնակցեն, այստեղ Գերագույն գլխավոր հրամանատարների որոշումները իհարկե կարեւոր են եւ առանցքային։ Այսինքն սա դարձել քաղաքական հայտարարություն։ Բերեք սպասենք վերջնական եզրակացությունը կլինի եզրակացությունը։ Այն ժամանակ կարծում եմ եւ կխոսի այս կողմը եւ այն կողմը
Եվ կփորձենք տեսնենք ինչ է եւ ծանոթ լինենք ընդհանուր զեկույցին։ Եվ Սերժ Սարգսյանը նշել էր, որ բանակցային գործընթացը փակուղում է եւ որ պատերազմի վտանգը շատ մեծ է, դուք խոսեցիք ըստ էության պատերազմի մասով, բանակցային գործընթացի մասով ինչ վիճակ ունենք այս փուլում։ Բանակցային գործընթացը կարծում եմ որևէ ձևով չի տարբերվում այսպես նախորդ ժամանակներից։ Ինչի, որովհետեւ կողմերը չեն վերանայել իրենց մոտեցումը։ Ադրբեջանը շարունակում է իր քաղաքականությունը, ինչը մեզ համար անընդունելի է։ Արցախի հանրապետության կարգավիճակը որպես բանակցային կողմ եւ հակամարտության կողմ, որը ֆիքսված է բոլոր միջազգային համապատասխան այսպես փաստաթղթերում, դերևս չի վերականգնվել։ Հետևաբար ունենք այն ինչ ունենք։ Այո, որոշ զարգացումներ տեսնում ենք ինչ է կատարվում, նույն Ադրբեջանում իշխանափոխության խնդիր կա։ Մենք տեսնում ենք, որ սաստկացել է այսպես գերտերությունների միջև պայքարը, մրցակցությունը, եւ դա դրսեւորվում է տարբեր տեղերում, Բելարուսից սկսած միջև Մերձավոր Արևելք, միջև այսպես միջերկրական ծովի արևելյան հատվածներ, որտեղ մենք տեսնում ենք Թուրքիայի ակտիվ այսպես միջամտությունը այդ գազի, բնական գազի պաշարների համար պայքարում։ Սա բնական է, իրենց ազդեցությունը չեն կարող չթողնել նաեւ մեր տարածաշրջանի վրա, բայց ընդհանուր առմամբ ես չեմ տեսնում որևէ արմատական փոփոխություն, որովհետեւ ունենք այն ինչ ունենք։ Եվ տաուշյան դեպքերը սա լավագույն ապացույցն է, որ անկախ ամեն ինչից էլի դիմել են արկածախնդրության։ Հիմա եղել է ապրիլյան պատերազմը, դրանից հետո տաուշ ամեն 3-4-5 տարի մեկ ինչ որ բաներ դիմում են։ Եվ մենք պետք է սա հասկանանք, որ հակառակորդը երբեք այսպես քնած վիճակում չէ։ Նա ուշով հետևում է ինչ է կատարվում մեր մոտ։ Եվ այստեղ մենք նույնպես որոշ ուղղություններով պետք է ավելի ակտիվ լինենք։ Օրինակ մենք դժբախտաբար չունենք հզոր ադրբեջանագիտական դպրոց։ Ադրբեջանը ունի հայագիտականանք, փոքր երեխաներին են հայերեն սովորացնում։ Մենք չունենք այդպիսի հզոր, ինչու չունենք, պետք է անենք։ Մենք չունենք օրինակ քրդական դպրոց, քուրդական, այսպես ասած, գործոնը, քրդական լեզվի ուսումնասիրությունը, որը շատ կարևոր է նույնպես։ Վրացագիտության հզոր դերևս դպրոց չունենք։ Այո, ունենք թուրքագիտության, արաբագիտության, իրանագիտության, բայց այս բացերը եւս պետք է անենք։ Բայց ունենք ադրբեջանագետներ։ Դերևս նոր ենք մենք սկսում։ Ունենք անհատներ, որոնք լավ պատկերացնում են այդ ամ։ Ես խոսում եմ դպրոցի մասին, որ կառույցներ լինի, որ այն ինչպես նրանք են անում։ Փոքր, ես չեմ ասում մեր բոլոր երեխաներին սովորացնենք, բայց գոնե մասնագիտական բուհերում պետք է ֆակուլտատիվ թեկուզ ձևով։ Նույնը Արցախի մասին, առաջին հերթին ես Արցախի նկատի ունեմ։ Չունենք այդպիսի դպրոց։ Եվ պետք է անենք, անընդհատ բարձրաձայնում ենք, հույսով եմ, որ մենք կունենանք մոտակա տարիներին գոնե կստեղծենք այդ հիմքը, որովհետև սա շատ կարևոր է։ Մենք պետք է հակառակորդից ավելի լավ իմանանք իրեն լեզուն, պատմությունը, մշակույթը, որպեսզի կարողանանք դիմակայենք, իսկ հակառակորդը լուրջ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ է։ 168 TV եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։